Բարև ձեզ։ Այսօր շաբաթը եւ ես հանդես կգամ մի կարճ տեսանյութով, որը կգրի ավելի շատ տեղեկատվական բնույթ, որովհետեւ մարդիկ հարցնում են ֆիլմի մասին, որը պիտի դիտենք շուտով, եւ նաեւ շատ հարցնում են գրքի մասին։ Որոշել եմ այսօր քֆուր չտամ։ Այսինքն ես երբ եմ քֆուր տվել, դժվար էլի, տենց չեմ հիշում։ Ճիշտ է, գուցե անքվուր տեսանյութը քչերն են, բայց դե մենք հայերս քչության մեջ ենք, չէ՞ գերացիկ, մենք քիչ ենք, բան սենց բաներ հայ։ Երբ որ մենք շատ ենք լինում, մենք սակ վատ բան ենք ասի, չասեցի, մենք վատ բաներ ենք անում։ Դրա համար վերցրել եմ այս տատուս քաշած տիկիլան առանց ալկոհոլի, եւ ձեզ համար տեղեկատվական բնույթի տեսանյութը ցուցադրում։ Ուրեմն սկսենք գրքից։ Այս գիրքը հայոց պատմություն ասել է միլիարդ անգամ, ուրեմն մեր երկրի պատմությունը 1990-ից մինչև այսօր։ Գրախանութներում կար մի 10 օր առաջ, այն վերջացավ։ Մարդիկ ասում են երկնի, ասում եմ երկնի, երկու շաբթի օրվանից։ Երկու շաբթի օրվանից, բայց միայն Բուկինիստում, ուրիշ գրախանութներում չհարցնեք, ուրիշ գրախանութների չեմ տվել, չկա։ Բուկինիստներ գիտեք, ունի մասնակյուղեր, չգիտեմ, ընդ ես լավ չգիտեմ, հիմնականը գիտեք Մաշտոցի պողոտայի վրա այդ Բուկինիստը, ընդեղ կա Դալմայում, բան չգիտեմ, սենց բոլոր տեղերում կլինի երկու շաբթի օրվանից, եւ այս գիրքը կլինի մինչեւ երևի նոյեմբերի սկզբները։ Թե ինչու այդքան կարճ ժամանակ, հիմա չեմ կարող ասել, հետո կասեմ։ Ես գիրքը այսպես հասկացան, գնում եք, մտնում եք Բուկինիստ եւ ասում եք տվեք, իրենք տալիս են ձեզ։ Ինքը շատ էժան չի համեմատած մյուս գրքերի հետ, բայց ես ինքս ժամանակակից հայ գրողներից չեմ, էլ 2000 օր գիրք են տպում ծախում։ Ես փողի համար չեմ ասում, ուղղակի գիրքը արժեք ունի, ինչպես նաեւ ներկայացում տոմսը արժեք ունի, գիտեիք այդ որ ունի։ Անցանք առաջ, անցանք ֆիլմին։ Մյուս շաբաթ օրը ես դուրս կգամ այսպես եթեր եւ ձեզ կասեմ ֆիլմի ցուցադրման օրը։ Այսինքն երևի դա կլինի այն մի շաբաթվա սկիզբ, 24 կամ 25 հոկտեմբերի։ Մենք թե դրսից, թե ներսից քանդեցինք մեր երկիրը։ Ովքեր ենք մենք։ Մի մասը խանգարող սրիկաներ, մի մասը գողեր ու ավազակներ, մի մասը ապիկար թշվառականներ։ Հավշարելու փոխությունը այս հաղթանակը ավելի կարևոր էր, քան թե արցական ազատամարտը։ Համոտ չէ վճարել 100 դրամ։ Ու նրա պատկերը ես է։ Տեսավ, մեկի մամինի ելույթ ունենում։ Որևէ մեկը չփորձեք դապարտալ։ Կամավոր գրվել։ Դու ո՞ր կարված տղա, աջակցում ա։ Մեր վարչապետին բանկյալ բաճարը ճամրելն է։ Թող մեզ Ալիևը սպանի։ Պատրաստվեք, որպեսզի այդ ֆիլմը դիտեք։ Հիմա անցնենք մի քանի կարևոր խնդրի։ Շատ դժվար է առանց քֆուրի, ուղղակի ոնց ասեմ, ես վերջերս ինչեր են կատարվում ես հանրության հետ, էլի հանրություն կա, այսպես բան կգիտեի։ Բայց դե իմացեք դրա, ուրեմն ժամանակ առ ժամանակ ես հանրության մեջ մտնում եմ ինչ-որ տարբեր տեսակի կենթանիներ ու լրիվ անկապ սկսում են այս նախկիններին քվրտել։ Նախկինները խանգարում են, նախկիններն էս են անում, այն են անում։ Ասենք ես ցենց չեմ կարող հասկանալ, ասենք այս ամբողջ դժբախտությունները, այս տողությունները, որ հիմա կատարվում է, այդ ձեզ քիչ հա, որ հիմա էլ պետք է ինչ-որ դոզատան քցեն իր նախ, ես ասել եմ 2018 թվից հետո, այսինքն նախկինների չեղած ժամանակ, ով որ խոսացել է նախկիններից, ես հաղորդման մեջ քֆուր չեմ տալու, արա չեմ տալու, բայց ասեմ որ նա
տրասա, ոնց է հայերեն, խճուղու, նրա մայրը խճուղիներում աշխատող կին է եղել, այսինքն կրազի վարորդներ, կամազի վարորդներ, 500 դրամից 1000 դրամ, այդ թվերից սկսած ոնց է մի քիչ հետո պակասել է գնալու, որտեվ մաման էլ է, չէ՞, մաշում ախպեր, հանավանդ որ իրանք տեղից են խավնեն, որ մաշած են ծնվում, էլի։ Հիմա նայեք ինչ եմ ասում, ես իրավունք ունեմ այս նախկինների մասին խոսելը, որտեվ ինձ բոլորը ճանաչում են, հլ մտ ուշադիր նայեք ինձ, ես նախկինների ժամանակ ինչեր եմ ասել այդ նախկիններին, այսինքն այն ժամանակվա ներկաներին, հա, բայց ես ասել եմ այն ժամանակ, երբ այդ մարդիկ իշխանության էին, արա հիմա դուք վախում էիք այս քան ժամանակ ձերը հետ կտրած, այ խճուղիների վրա աշխատող կանանց զավակներ, դուք խճուղիների վրա աշխատող կանանց զավակ եք, ուշադիր լսեք, բոլորը թող լսեն, գնան նրանց էլ ասեն, ով որ 2018 թվից հետո 21-ին, 24-ին, հիմա 20-ին, 19-ին, ասել է, որ նախկինները սենց, նախկինները սենց, ինքը ոչ միայն խճուղու այդ զավակնա, այլև այնքան վախ կոտ կա, որ ասիքն այն ժամանակ ինչ էի, որ այն ժամանակ ամեն ինչ արդար էր այդ նախկինների ժամանակ, որ դու ձենը չէիր հանում, այ խճուղու զավակ, ու հիմա դուք սկսել եք տես բաներան, հենց ինչ-որ բան ալնում, մեկ էլ ես կոմից են, էլ կոմից են, մի հատ ինչ-որ չմո, մի հատ էլ ինչ-որ կիրտ չմո, ասես ինչ-որ սենց բաներ, ինչ է հերել, արա, այդ ինչ պատվերներ եք դուք ստանում, ում կոմից եք ստանում, այ ես ոչ մի նախկինի, ոչ մի ներկայի, ոչ պաշտպանում եմ, ոչ մի բան, ուղակի ինձ հետաքրքիրա, ինչի հանկարծ տես ելնում եք տես, հիմա արա դուք սախդ, գիտեք ինչ է, կարա ես բլոգերներին եմ ասում, ես քաղաքական գործիչներին եմ ասում, այն որ նստում են քաչալ բան մի տեսակ են բաներով են փտած սպիտակած ակնեստերով ժամերով, մեր երկրի վիճակը բան իշխանությունները ամեն ինչ տանում են մեզ կործանման, արա այ խճուղու զավակ, ատենց խոսքելով որ դու խոսում ես, ով ա քեզ լսում, մեկ էլ կսկսեն, դե իհարկե նախկինների ժամանակ ամեն ինչ, արա այ սեփական մայրերի մարմնի մասեր շոյողներ, դուք ձեզ հաշիվ տալիս եք, որ դուք ինչ երկրում եք ապրում հիմա, ինչ ա կատարվում հիմա, որ դուք խճուղու զավակներ, էլի կանգնել եք, արա ինչ եք ուզում, արա ինչ եք ուզում, տղա էիք, տղա էիք այն ժամանակ ասեիք, արա, արա տղու պես պահեիք ձեզ թուլեք, տղու պես պահեիք, այն ժամանակ ես չեմ հիշում, մեկը գնում էիք, ընդեղ կանգնում էիք, նախագահի հետ կլնի այդ բաժակով, այ սենց սաղից ֆոտոները սենց են, այ արա ես էիք դուք, եթե հետ էլ չէիք ասենք լավ ընդիմադիր էիք, բայց որ ընդիմադիր էիք, ինչի ձերներ հետ չէր լսվում, կամ որ լսվում էր, ինչ-որ սենց բան, ինչ-որ ծույց մույց, ընդեր պող էիք առնում, արա ծույցի համար, ես ֆիլմում հատուկ մաս ունեմ 2011-ից 12-ից, մինչև 2016 թիվը, բոլոր պայքարները, որ եղել են, ընդ ես ՊՊՑ, ՄՊՑ, այն 150 դրամ էլեկտրիկ Երևաների սեր, սաղ փողով է արվել, ես գիտեմ ամեն փողոտ, ամեն ոստիկան բզելն ինչ հաշվեց է, ոս թուլեք, այն ժամանակ տենց, հետո էլ տենց բանարեցին, երկիրը բերեցին, ես ասել եմ, բերեցին, հասցրեցին սրան, լայքեցին նրան, հետո տեսան, որ դուրս եկավ կղկղանքի համը, ասին սրան Սերժն էր բերել, ու սկսին Սերժի վրա, արա դուք հիմա ժողովուրդ եք, ջոկել եք դուք ով եք, արա հիմա ժողովուրդ, բան չեք հասկանում, արա այդքան լիգր կլնի, լիգր ասել եմ ինչ, կենթային ասենց փորով բանով, որ ոչ մի բան է, էլի արա լիգր, արա ինքը առյուծի վագրի խառուտը, բայց ոչ մի բան չկա, փոր շունչը կտրվում, արա դուք լիգր եք սաղդ, սաղդ լիգր եք, արա սաղդ հիմար եք, որովհետև այդ չեղաստեղ խոսակցություն եք բացում այնպես բանի մասին, որը ընդհանրապես իմաստ չունի, արա իմաստ չունի, մեկը հա այս մեծ ասեմ էլ այս ֆիլմն է, որ ես սարքեցի, սկզբում ցուցադրում արեցի, հազիվ եկան ցուցադրման, հետո բան իրանց գիտեք ինչն է հետաքրքրում ես ներին, իրանց գիտեք ինչն է հետաքրքրում, ամեն օր այս գզվրտուքի մեջ մտնելը, քաղաքական գործիչներին ամեն օր գզվրտուքի մեջ, ամեն օր մի հատ գնան ինտերվյու տան, սրա ես կյանքում էլ ոչ մեկի մոտ չեմ գնա ինտերվյու, արա ես ինձ թույլ չեմ տա գնամ ընդեղ, որտեղ սրանք են գնում խոսում իրանց այդ բաներով, այդ ալիքներով, YouTube-յան բանով, Facebook-ով, թե ես ինչով, որտեղ անասուն են, արա սրանք, հա ու պայքարի մեջ այսօրվա օրով, որ տեսնում են, որ սրբազանը, տեսնում են, որ կողքից սրբազանը
ազնիվ միտումներովա դուրս գալիս էս պայքարի, ազնիվ, հենց ու այդ ազնվության պատճառով իր կողքը մարդիկ կան։ Ես շատ կարևոր բան եմ ասում, ազնվության պատճառով հենց տեսնում եք կողքը մարդիկ կան, տեսնում եք որ մի քիչ շատ են, բան նկատի ունեմ ես մյուս գործիչների չաթերը, հա դες պայքարը սրա կողմից, այս պայքարը կազմակերպված է Էնի Պետրոսի հետ, ես դիրել նրան, արա ես այդ դեմքերը որ տենց բաներ են ասում, ես դրանց հիշում եմ այն ժամանակ 11 12 13 թվերին, արա պատերի տակ ինչ-որ կլանչում էին, կլանչում մեկ-մեկ բանով, պատվերով, էլի որտես ինչ-որ ես մի բան դրի, միած ես բան դրի փող են գնի ձեռները, կիսակ պրատ ընդիմադի խաղանք, բան անենք, բայց հենց նախագահը կամ այն ժամանակվա վարչապետը չգիտեմ ինչ-որ իշխանավոր մի հատ կանչի մոտը կամ ալիգարխ կանչի, օրա դուք ստոր եք, արա աշխարհը ոչ մի երկրում այսքան ստոր չկա, ես չեմ չափազանցնում, ես աշխարհում եղել եմ, ես եղել եմ Եվրոպայի բոլոր երկրներում, ապրել եմ, շրջապատ եմ ունեցել, ունդեղ շրջապատների մեջ այս աստիճանի լիքը պոզիտիվը չկա, քուրչ փիլիզայի, բայց ես բան չասեցի, ուրեմն երկիրը ես վիճակում, ես իրենց ասում եմ որ եթե մեկն ուզի մեր հայոց պատմությունը իմանա մի 10 տարի հետո, 5 տարի հետո, լավ 15 տարի հետո, ինքը պիտի սկսի YouTube-ները քրքրել, արա պիտի սկսի սրանից նրանից հարցնել թե ինչ ա եղել ժամանակագրական առումով անգամ, արա ֆիլմ եմ նկարել որտեղ այդ ամեն ինչը մի ժամում մարդու աչքի առաջ անցնում ա, ասնելիր մեր տներում ապրենք։ Դա նայողի վրա ազդում է նորմալ խելքը գլխի մարդկանց, ձեր վրա էլ կազդի երբ որ ես դա ցույց կտամ, բայց այս մյուսները որոնք քաղաքական գործի չեն, գիտեք ոնց է, նա սենց հա դե հա բան դե ոչինչ, հա չէ լավ դե սենց, ասինքն իրանք նախանձ ուրեքել էլի, այսինքն որտեղ հիմա գործը արվել, այնտեղ երաշխիությունը գրվել, այնտեղ աշխատանք կա, չգիտեմ ինչ ասես, կա ազդեցիկ, ու մեկ էլ սրանք դե մենք քո արածը ի՞նչ հա, արա ի՞նչ է հարկավոր հաշվապահական բարձրակարգ ծառայություն գտնելու համար, արժե շարունակ հարցու փորձ անել, տարբեր անկյուններում փնտրել այդ ծառայությունը, իհարկե կարելի է փնտրելով գալ ու հասնել լավագույնին, իսկ ավելի կարճ կարելի է ուղակի զանգահարել 011 33 00 04. DG Consulting, ձեզ անհրաժեշտ հաշվապահական բոլոր ծառայությունները մեկ վայրում։ DG Consulting։ Մի խոսքով ցանկություն չունեմ շարունակելու, ստեղել մի հատ խճուղիների հարևան կաֆելա քանդում, արա այնքան խճուղի են սրանք, խճուղի էլի խլրտված, արա ինքը դրել է 2 օր գրր կաֆելա փոկում, արա եթե դու կաֆելը տենց ձեր անում մի հատ ուրիշ բան արա, արա կողքդ մարդիկ են ապրում, արա այս ժողովուրդը մի հատ այսքան բան չունի, ես ասեմ եթե ես լնեմ այս երկրի թակավորը, ես կես թակավոր կլնեմ, եթե լնեմ ես այդ ձեն հանողներին, իրանք դուք չեք տեսնի, ավտոյի միջի ձեն լսվեց, այդ մարդը կորավ, արա կորավ, մյուսն էլ կասի բայր ուր է ախպեր, կարող է տարել են կիսլատայի մեջ, չէ չկա, չկա, վախացել են 10 տարի ինձ վախացնում ես, 11-րդ տարում այդ երկրում ոչ դատարան պետք լինի, ոչ վարչապետ, ոչ նախարարներ, ոչ մի բան, հանգիստ կապրեն մարդիկ, ոնց որ Չիլիում են հիմա ապրում, չէ, ընդեղ կա դատարան, բայց ամեն դեպս վախը ներարկված է, իսկ դա շատ կարևոր բան է, լավ ի՞նչ, ինչի՞ պիտի այդ կապիկները իրենց լավը զգան, իրենք պիտի իրենց լավ չզգան, ու իրենք իրենց լավ չեն զգալու։
Հայոց պատմություն գիրքը ես դիմացից, ես հետևից երկրորդ հրատարակություն ավելացած մինչև 2024 թվի սեպտեմբերը կա, 90 թվից մինչև 2024 թվի սեպտեմբերը ամեն ինչ պոեզիայով, իր ամեն ինչով ժամանակագրությամբ կողքերը գրած։ Գնում եք Բուկինիստ խանութից, Բուկինիստի իր մասնագյուղերից, մոտենում եք, հարցնում եք և գնում եք մինչև նոյեմբերի 5-ն լինելու։ Այսինքն, հետո չեմ կարող ասել գնել, բայց հաստատ այս ժամանակահատվածում կլինի 2-7 օրվանից սկսած։ Սա մեկ։ Ֆիլմի համար մյուս շաբաթօրը ես դուրս կգամ, այսինքն դուրս կգամ ու ձեզ կասեմ, որ մնաց 4 օր կամ մնաց 7 օր կամ մնաց 3 օր։ Այսքան բան, արա չտվեցիք փուր։ Չտվեցի էլի պաստորեն։ Տեսակ խճուղու հարևանը, շնորհակալություն։ Ինչ է հարկավոր հաշվապահական բարձրակարգ ծառայություն գտնելու համար, արժե շարունակ հարցու փորձ անել, տարբեր անկյուններում փնտրել այդ ծառայությունը, իհարկե կարելի է փնտրելով գալ ու հասնել լավագույնին, իսկ ավելի կարճ կարելի է ուղակի զանգահարել 011 33 00 04. DG Consulting, ձեզ անհրաժեշտ հաշվապահական բոլոր ծառայությունները մեկ վայրում։ DG Consulting.